ԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանի փոդքասթները դիտում եք։ Ոչ, այժմ։ Ինչու չեք դիտում։ Ոչ մեկին ոչ կարելի է հավատալ, աղջիկ ջան։ Ոչ մի բան, դրա համար ավելի լավ է չնայեմ։ Սրտից վատ եմ, էլի։ Չէ։ Ինչու։ Չգիտեմ, չեմ դիտում։ Հարցեր մի տվեք, ես բերանս չբացեմ։ Փոդքասթները դիտում եք նրա։ Ընդհանուր առմամբ այս չորսը կառավարիչներին էլ Հայաստանի բենզինը ափսոս է։ Չէ, բայց ես լավ կարիկատուրա գիտեմ, մի հատ նկարիչ կա այդ նախարարի վրա։ Ինչու չեք դիտում նրա փոդքասթները։ Փոդքասթների շարք է սկսել։ Ինչ դիտեմ, այս երկրում խելոք մարդ ա մնացել, որ մի բան դիտեմ։ Ես ընդհանրապես հայկական ալիքներ չեմ նայում։ Չէ, ես հեռուստացույց չեմ նայում, կներեք։ Չեմ լսել, չեմ հետաքրքրում։ Կնի չհարցնեք։ Ալերգիկ վիճակ է առաջանում այդպես։ Ժաննա Անդրեասյանից։ Այո, առհասարակ ամբողջ կառավարությունից։ Ինչու։ Որովհետև ոչ մի նորմալ ոչինչ չեն անում։ Ազգադավ, ազգակործան, այդպես, սիրուն ես։ Չեմ էլ ճանաչում ով ա։ Ես տեղ չեմ ապրում, այդ բացի վարչապետից ու իր այդ անձնակազմից մի քանի հոգուց ուրիշ չեմ ճանաչում դրանց։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար։ Ինքը, հա։ Ինչ է ասել, որ Առհասարակ փոդքասթերի շարք է սկսել ու հետաքրքիր է, դիտում եք թե չէ։ Չէ, չեմ դիտում։ Ինչքան նայում եմ, այնքան ջղայնանում եմ։ Մեկ էլ եմ հիասթափվում եմ ուղղակի, հատկապես երեկվա դեպքերից հետո, էլ չեմ ուզում հեռուստացույց անգամ միանցնել։ Չէ, հետաքրքիր չի։ Գիտում ես, Արտաշ, ես չի գիտում, չէ, չեմ գիտել։ Չեք նայում ընդհանրապես։ Ես այսօր հասա Հայաստան, դա ասում չեմ գիտել։ Նոր հասավ, հիմա հասավ։ ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանի փոդքասթները դիտում եք։ Չէ, ես հեռուստացույց ընդհանրապես չեմ նայում, աշխատում եմ։ Համացանցում էլ կա, չեք հետևում։ Կարող է տեսել եմ, բայց անունը չեմ հիշում։ Ես չեմ հետաքրքրում։ Այդ որ Թուրքիայում ինչ որ գործ ա տվել։ Կրթության, գիտության, մշակույթի նախարար Ժաննա Անդրեասյանը փոդքասթների շարք է սկսել։ Այդպես բաներով չեմ հետաքրքրում, ազի ջան, ջահելներին հարցրեք։